Բարի երեկո։ Ի տարբերություն աշխարհի շատ ու շատ երկրների, ովքեր ապրում են բավական հանգիստ, հանդարտ, համեմատաբար հանգիստ, հանդարտ կայուն իրավիճակում, Հայաստանը կարծես հայտնվել է Ռուսաստան, Եվրոպա, Միացյալ Նահանգներ տնտեսական ու քաղաքական շահերի բախման կիզակետում, եւ այս առումով պատկերն ավելի ամբողջական է դառնում, երբ մենք դիտարկում ենք տարածաշրջանային երկրների նույն այդ շահերի համատեքստում։ Եվ այստեղ բնականաբար քննադատության առաջին թիրախը դառնում է արտաքին քաղաքականությունը, դիվանագիտությունը ընդհանրապես, առաջ է գալիս որակյալ դիվանագիտական կադրերի հարցը։ Սա երկրի հարցը ծրագիրն է, ես այսօր զրուցելու եմ դիվանագիտական դպրոցի տնօրեն դեսպան Վահե Գաբրելյանի հետ, բարի երեկո։ Մինչև այն հարցին անդրադառնալը, թե արդյոք համաձայն եք իմ դիտարկումների հետ, մի փոքր խոսենք դիվանագիտության մասին ընդհանրապես։ Հնարավոր է սահմանել այն, թե ինչ է իրենից ներկայացնում դիվանագիտությունը իր բոլոր գաղտնիքներով և առեղծվածներով հանդերձ։ Հարցը դժվար հարց է, որտեղ շատերն են փորձել սահմանումներ տալ և իրականում շրջանառության մեջ գիտնականների, դեսպանների, դիվանագետների կողմից ներդրած տարբեր ձևակերպումներ կան, որոնք փորձում են սահմանել դիվանագիտությունը։ Գեղեցիկ սահմանումներ կան, այսպես հետաքրքրաշարժ սահմանումներ կան, ինչպես նաև տգեղ սահմանումներ կան, ասում են խաբեության կան, որ ասում են ինչ է, ասում են ստեր եւ հերքումներ, օրինակի համար կամ չգիտեմ ինչ, կա հայտնի ասացվածք, որ կամ խոսք, որ դեսպանը ազնիվ մարդ է ու ուղարկում են իր երկրի համար ստելու եւ այլ եւ այլն, իհարկե սրանք ավելի շատ մի փոքր ուրիշ ժանրից են, բայց ի վերջո բոլորը հանգում են ավելի պարզ, ավելի չեզոք սահմանումների, որ դիվանագիտությունը արտաքին քաղաքականության իրականացումն է, սեփական երկրի շահերի պաշտպանության մեխանիզմն է կամ միջոցն է։ Մենք այդ թեմայով երկար կարող ենք խոսել, բայց քաղաքականության իրականացումը, որ իրականացնում ես քո շահերը, երկրի շահերը, երկիրը ներկայացնելու, երկրի եւ քաղաքացիների շահերը պաշտպանելու համար, թե ինչ միջոցներով դրանք արդեն կարելի է թվարկել։ Բայց ասում են նաև դիվանագիտության կերպարը, որպես միայն արտաքին քաղաքականություն վարելու համար քո հանուն քո երկրի, մի տեսակ այսօր արդեն հնացած է, նույնիսկ համեմատություններ են անում, ինչպես մագաղատն ու փետուրը գիտության համար, այսինքն դիվանագիտությունը շատ ավելի մեծ շրջանակներ է արդեն ընդգրկում մեր ժամանակներում։ Սենց չեմ կարող չասել, որ մագաղաթի վրա գրված բաներ կան, որոնք շատ արժեքավոր են շարունակում մնալ, բայց ես կփորձեմ ճշգրտել հարցը, ինչ նկատի ունեք։ Նկատի ունեք միայն դիվանագետների միջոցով չի իրականացվում դիվանագիտությունը, դիվանագիտությունը իրականացվում է ոչ միայն այն մեթոդներով, որ իրականացվել է տարիներ շարունակ նախընթաց տարիներին, հիմա արդեն չգիտեմ ժողովրդական դիվանագիտություն, խորհրդարանական դիվանագիտություն, ընդհանուր միջև ցանցային դիվանագիտություն, մեդիա դիվանագիտություն եւ այլն եւ այլն, դուք ինձ երևի շատ հաստատ շատ լավ, բնականաբար չի կարող իրականացվել միայն այն միջոցներով, ինչ որ իրականացվել է հարյուրամյակներ առաջ, իսկ դիվանագիտությունը իսկապես հարյուրամյակների կամ հազարամյակների պատմություն ունեցող գործունեություն է, դրա ակունքների մասին երկար կարող ենք խոսել, թե ինչպես էին տարբեր երկրների դեսպաններ ուղարկում, փոխվել է կարգը, իհարկե շատ է փոխվել, առաջ երբ որ ուղարկում էին դիվանագետներ, հիմնականում դիվանագետն էլ դեսպաններ, դրանք հարուստ ազնվական մարդիկ էին, ովքեր իրենք վճարում էին իրենց կեցությունը, իրենց ճանապարհածախսը, իրենց ծառաների, չգիտեմ, վարձը եւ այլը, եւ արքունիքի նման հավաքվում էին, խմբով գնում էին մեկ այլ պետություն եւ կարող էին այնքան երկար մնալ այդ պետության մեջ, որ անգամ մոռանային որտեղից են եկել, կապը շատ դժվար էր։ Դա դրանք ուրիշ ժամանակների մասին ենք խոսում, համեմատաբար ժամանակակից դիվանագիտությունը կարող ենք ասել 100-200 300 նայած ինչ չափանիշ են գծում, այդտեղից է սկսել, բայց եթե ամենավերջին ժամանակների մասին եք խոսում, ես հասկանում եմ, իհարկե հատկապես տեխնոլոգիական, տեխնիկական նոր միջոցների մեր կյանքը այսպես թափով մտնելուց հետո փոխվել է նաև դիվանագիտության իրականացման ձևը, մեծացել է հանրային դիվանագիտության դերը, հենց այդ նպատակով մենք հենց դիվանագիտական դպրոցը կազմակերպեց եւ հոկտեմբերին իրականացրեց Հայաստանի հանրային դիվանագիտության հեռանկարները թեմայով մեկ օրվա քննարկում, սեմինար, որտեղ եւ դրսից էինք մարդիկ հրավիրել եւ ներսի պատասխանատուններին, եւ փորձեցինք այդ հարցերը քննարկել, թե Հայաստանում
այս իրավիճակում ինչ քաղաքականություն պետք է ինտեգրել, ինչ միջոցներ պետք է մենք գործի դնենք, այո, այդ բոլոր բաները քննարկման ենթակա են, խորհրդարանային դիվանագիտությունը շատ նոր բան չի, որովհետև այդ վերջին մի քանի տարվա բան չի, բայց ակտիվանում է եւ մեծ նշանակություն ունի հանրային կապերով, հանրային ժողովրդական դիվանագիտություն կա, այսպեսի հասկացություն կամ երկրորդ ուղի դիվանագիտությունը ասում անգլերեն second track diplomacy, դրանք շատ ակտիվ են հասարակությունների միջև կապերը, այս թեման էլ երկար թեմա է, որովհետև նայած երկրների մեջ ինտեգրացման մակարդակը ինչպիսին է, դիվանագիտական գործառույթները պատվիրակվում են ոչ միայն արտգործնախարարություններին եւ դիվանագետներին, այլ կարող են անցնել նաեւ այլ ճյուղային նախարարությունների, օրինակ Եվրոպական Միության կառույցներում տարբեր նախարարներ իրար հետ ամեն օր խոսում են, ամեն ամիս հանդիպում են եւ այլն եւ այլն, եւ ստացվում է, որ ֆինանսների նախարարությունները, արդյունաբերությունների նախարարությունները, էներգիայի գործերի նախարարությունները, սրանք իրար հետ գրեթե ամենօրյա ռեժիմով աշխատում են, պարզ է, որ այստեղ միայն արտգործնախարարությունների հույսով չես կարող լինել։ Հասկանալի է։ Եթե կարելի է այդ բանով մեկ բան էլ ասեմ, այսօր թվային տեխնոլոգիաների դեր այնքան է մեծացել, որ մենք խոսում ենք էլեկտրոնային դիվանագիտության մասին, եւ հենց մենք էլ դիվանագիտական դպրոցով էլ նախաձեռնել ենք եւ 2015 թվականի մայիսին կազմակերպում ենք միջազգային կոնֆերանս, որը կոչվում է e-diplomacy, էլեկտրոնային դիվանագիտություն կամ թվային դիվանագիտություն, եւ աշխարհի տարբեր տեղերից պիտի մասնագետներ հրավիրենք եւ խոսենք, թե ինչպես են նոր տեխնոլոգիաները ազդել դիվանագիտության վարման վրա, եւ որոնք են այդ միջոցները, որոնք են ռիսկերը եւ որ երկրներ ինչ փորձեր ունեն, եւ արդեն բավական հետաքրքիր արձագանքներ ունենք, այնպես որ շատ լավ, մինչեւ դիվանագիտական դպրոցին անցնելը եւս մեկ հարց կապված մեր մտայնությունների, մեր տարիներ շարունակ այսպես ձևակերպված, ձևավորված տեսակետների հետ տարածված կարծիք է եղել եւ հիմա էլ կարծես թե կա, որ հայերս չունենք ճկուն դիվանագիտական միտք, եւ սա հաճախ զուգահեռվում է մեր հարևանների դիվանագիտական ունակություններով, հա, ոչ իշա մեզ, սա իրականություն է թե միֆս ցես։ Անդե հիմա դուք ինձ պահանջում եք գնահատել մեր եւ հարևանների դիվանագիտական հաջողությունները այսպես մի նախադասությամբ եւ համապատասխան մեջ դնել, կարծում եմ դա ճիշտ չի, եւ ճիշտ չի, երկե մենք կարող ենք նայել մեր անցյալին եւ ասել, այստեղ հաղթել ենք, չգիտեմ, ճակատամարտում, բայց դժվարություն ենք ունեցել հաղթանակը ամրապնդելու հետ, գնալ, չգիտեմ, 100 տարի, 1000 տարի եւ այլն, բայց նախ մի բան, երբ որ պետություն ունեցել ես եւ չես ունեցել, դրանք տարբեր իրավիճակներ են, եւ երկրորդ բանը, որ մենք կարող ենք իհարկե վիճարկել ձեր ասածը եւ փորձել թվարկել այն բաները, ինչին մեր դիվանագիտությունը հասել է, ես չեմ ուզում դրանց մեջ մտնել եւ գնահատական տալ մեր դիվանագիտությանը, բայց մենք հաճախ լսում ենք նաեւ ուրիշ ազգերի պետությունների ներկայացուցիչներից, որ ձեզ ինչպես է հաջողվում այդպիսի հավասարակշիռ քաղաքականություն վարել տարբեր բևեռների մեջ եւ լավ հարաբերություններ ունենալ եւ այս տեւի եւ այն տեւի եւ այս կողմի եւ այն կողմի հետ, այնպես որ մենք սովոր ենք մեզ մի քիչ թերագնահատել եւ հաճախ զարմանում ենք, երբ որ ուրիշներն ասում են, բայց այդ բանը դուք լավ եք արել, բայց անկախ նրանից լավ է թե վատ է, ես կարծում եմ մի կողմից էլ սխալ է դիվանագիտությանը անմիջական այսպես տակ-տակ գնահատական տալ եւ ասել, այս բանը մենք այսօր սխալ արեցինք կամ ճիշտ արեցինք, որովհետեւ ի վերջո բաներ կան, որոնք մի փոքր ժամանակ անց ավելի սառը հայացքով ավելի ճիշտ են գնահատվում։ Լավ, չեմ ուզում, ես էլ չեմ ուզում շատ խորանանք, ամենայն դեպս համաձայնեք, որ հանրային ընկալման մեջ հայկական դիվանագիտությունը ամենաբարձր այսպես գնահատականների չի արժանանում, ինչպես տարբեր ոլորտներ, ասենք մշակույթ եւ այլն եւ այլն, եւ հատկապես վերջին զարգացումները անընդհատ բերել են դիվանագիտությանը քննադատաբար նայելու, հա, սկսած Ղարաբաղյան հակամարտությունից, դիվանագիտական հարթության մեջ, գիտեմ, հայ-թուրքական հարաբերություններ կամ Եվրամիություն, Եվրասիական տնտեսական միություն այս կողմնորոշումների եւ այլն եւ այլն։ Ամեն դեպքում անցնենք առաջ, ի վերջո, հա, անցնենք առաջ, բայց գիտեք, այստեղ այդքան էլ դրա այդ համաձայն չեմ, որովհետեւ եթե ասում եք, այն մյուս ոլորտների մասին էլ մեր հանրային կարծիքը այդքան լավ մակարդակ մասման չի, այդպեսի լավը չի, որ ասում եք, բոլոր ոլորտներն էլ հավասարաչափ քննադատվում են, եւ եթե որևէ ոլորտ վերցնենք եւ սկսենք խոսել այդ ոլորտից, կտեսնենք, որ հասարակությունը այդքան էլ գոհ չի,
Լավ, չվիճեմ, թեև իմ սուբյեկտիվ կարծիքն այն է, որ դիվանագիտությունը ավելի շատ է քննադատվել եւ քննադատվում։ Միգուցե օբյեկտիվ պատճառներ ունենք, որ պետականություն չենք ունեցել, միգուցե վերջին տարիների այսպես այդ աշխարհքաղաքական զարգացումները բերեցին նրան, որ մի քիչ խարխապելու խնդիր ունենք եւ այլն։ Ամեն դեպքում միգուցե սխալվում եմ, բայց կարծում եմ, որ չէ, այն որ քննադատություն կա, դա երկել հնարավոր չի, բայց նաեւ չպետք է մոռանանք, որ դիվանագիտությունը այնքան էլ բաց գործունեություն չի, որ հնարավոր է գնահատել այս ռոպեական, ուրեմն, դատողություններով, որովհետև ամեն ինչ չի դիվանագիտության մեջ, որ երևում է, եւ հաճախ բաներ են կատարվում, որոնք դիվանագիտական ճանկերի արդյունք են, բայց այդ պահին չես կարող դրանց մասին խոսել, եւ քանի որ բոլորն էլ սիրում են դիվանագիտությունից խոսել եւ բոլորին թվում է, որ հասկանում են դիվանագիտություն, ինչպես ժամանակին, ասենք, իշեք, բոլորով ֆուտբոլից էին խոսում եւ ֆուտբոլ էին քննադատում, բոլորը խոսում են կրթությունից, կրթություն են գնահատում, արտաքին քաղաքականությունը այսպես հեշտ թիրախ է, էլի, խոսել եւ քննադատել, բայց իրականում այդքան էլ հեշտ աշխատանք չի։ Լավ, հաջողությունների համար դիվանագիտության հիմնասյուները, հա, արտաքին քաղաքական հստակ ռազմավարություն եւ իհարկե ամենակարևորը պրոֆեսիոնալ կադրեր։ Հիմա փորձենք հասկանալ, թե Հայաստանում դիվանագիտական պրոֆեսիոնալ կադրերը ինչպես են պատրաստվում եւ այդ համակարգում ինչ դեր ունի ձեր ղեկավարած կառույցը, հա, դիվանագիտական դպրոցը։ Ես անդրադառնալ եմ ինչ-որ մեկնաբանություններ անել, բայց կարծում եմ այնպես երևի ավելի ազնիվ է, որտեղ երբ որ ասում եք ռազմավարություն եւ կադրեր, նաեւ ռազմավարության մեջ ինչ նկատի ունենք, որտեղ դիվանագիտությունը պետական քաղաքականություն է եւ իրականացվում է տարբեր մարմինների, տարբեր պատասխանատու օղակների համադրված ջանքերով, եւ նաեւ կարեւոր է երկիրը ընդհանրապես, որպես լինի ուժեղ երկիր, հզոր տնտեսություն, ունենա ճիշտ ռազմավարություն, ունենա ռեսուրսներ եւ ունենա լավ կադրեր, այս ամեն ինչը միասին։ Ինչ վերաբերում է դպրոցը, ինչ է անում դպրոցը, դպրոցի նպատակը բնականաբար դիվանագետ պատրաստելն է, այսինքն եթե նայենք դիվանագիտության մասին Հայաստանի Հանրապետության օրենքը, ինչպես նաեւ մեր կանոնադրությունը, այնտեղ մենք ունենք մի քանի նպատակներ, առաջինը դիվանագիտական կադրերի պատրաստումն է, երկրորդը գործող դիվանագետների վերապատրաստումն է, ինչպես նաև այլ կրթական ծրագրեր իրականացում, միջազգային համագործակցություն այդ դաշտում եւ այլն, բայց այդպես երկու հիմնական բան ենք առաջնում, առաջինը մենք փորձում ենք պատրաստել դիվանագետ ԱԳՆ համակարգի համար, եւ երկրորդը մենք փորձում ենք վերապատրաստել այն մարդկանց, ովքեր արդեն ծառայում են եւ ոչ միայն արտաքին գործերի նախարարությունում։ Դրանք բնականաբար տարբեր հոսքեր են։ Մենք ունենք այսպես 3 ծրագիր, մեկը մեր երկարատև գրեթե 1 տարվա տևողությամբ ծրագիրն է, 10 ամիս տևողությամբ միայն ուսման մասը ծրագիրն է, որը դիվանագիտական կադրերի պատրաստումն է, այսինքն սրանք այն մարդիկ են, ովքեր բուհ հավարտելուց հետո դիում են մեզ մոտ, քննություններ են հանձնում, ընդունվում են եւ 10-11 ամիս սովորում են, քննություններ են անձնում, վերջում էլի քննությամբ նրանցից մի մասը ընտրվում է եւ անցնում է աշխատանքի դիվանագիտական ծառայության արտաքին գործերի նախարարությունում։ Երկրորդ ծրագիրն այն է, որ մենք իրականացնում ենք գործող դիվանագետների վերապատրաստում, ընդհանուր վերապատրաստում, սա ի միջոցով առաջին անգամ այս տարի սկսեցինք անել, եւ այստեղ ոչ միայն ներգրաված էին արտաքին գործերի նախարարության աշխատողները եւ դիվանագետները, այլ այստեղ մենք իրավունք ունենք եւ մեր պարտականություններից է, եւ իրականում նաեւ ներգրավեցինք այս տարի այլ գերատեսչությունների, համապատասխան վարչությունների աշխատակիցներ, ովքեր, ասենք, միջազգային կապերի կամ արտաքին կապերի վարչություններում են աշխատում, օրինակ մենք սեպտեմբեր, հոկտեմբեր, նոյեմբեր ամիսներին իրականացրեցինք 2.5 ամսվա ծրագիր, որտեղ կային արտգործնախարարության աշխատակիցներ, նախագահի աշխատակազմի ներկայացուցիչ, աշխարհային ժողովի ներկայացուցիչ, սա ընդհանուր վերապատրաստման ծրագիրն է, երկրորդ ծրագիրն է, կամ մեկ այլ ծրագիր, որը գործող դիվանագետների հյուպատոսական գործունեության գծով վերապատրաստումն է, որ մենք 2011 թվականից ենք իրականացնում, այսինքն ընդլայնել ենք։ Հասկանալի է, գործող դիվանագետների վերապատրաստման շրջանակը պարզ է, հա, գործող դիվանագետներ են ԱԳՆ համակարգում աշխատող, որոնք վերապատրաստման կարիք ունեն, խնդիր ունեն եւ դիմում են ձեզ։ Իսկ մյուս հոսքը
շրջանակը որտեղից, այսինքն զրոյական վիճակով մարդիկ կարող են դիմել, թե ինչ-որ փուլ պիտի ավարտեն, որևէ փուլ, թե կոնկրետ փուլ ավարտած պիտի լինեն, որպեսզի կարողանան գալ դիմել եւ դառնալ դիվանագետ։ Իհարկե, հիմա դրան կպատասխանեմ, բայց ասեմ, որ այդ գործող դիվանագետների մասը այդքան հեշտ չի, որ ասում եք պարզ է, որովհետեւ այստեղ էլ սկզբունքներ կան եւ չափանիշների ընտրության խնդիր կա։ Այսինքն դու պետք է որոշես ում ես վերապատրաստում, տարիքային խումբ է քո թիրախը, թե որոշակի փորձառության խումբ է, այսինքն չէ, հեշտ նկատի ունենի, որ գործող դիվանագետների շրջանակն է, այդտեղ իհարկե գործող է, բայց որոշակի մեթոդիկա պետք է ընտրես եւ պետք է կարողանաս այդ մեթոդիկաները կան ընտրես, համաշխարհային փորձ ուսումնասիրես, տարբեր մարդկանց հետ խորհրդակցես, որովհետեւ ճիշտ դասախոսներ պիտի ընտրես, ճիշտ դասախոսություններ եւ ծրագիր պիտի ընտրես, եւ ուրիշ բան, եթե դու փորձում ես վերապատրաստել, ասենք ընդամենը 3 տարի աշխատած մեկին կամ մեկ ուրիշին, որ 3 անգամ արդեն գործողվել է դրսում եւ բան է, կամ այստեղ կա լեզուների իմացան խնդիր, ինչ լեզվով ես իրականացնում, այստեղ կա, այսինքն մի շարք խնդիրներ կան, որոնք պետք անել մեջջան։ Ինչ վերաբերում է մյուս հիմնական խմբին, որ մեր առավել կարևոր, ինչ ասեմ, կարևոր, բայց ամեն դեպքում հիմնական առաքելությունն է, մեզ մոտ ուսանում են եւ ունկնդիր են դառնում այն մարդիկ, ովքեր ունեն համասարանական կրթություն։ Սա առաջին պահանջները հետեւյալն են. պետք է լինես Հայաստանի Հանրապետության քաղաքացի, պետք է բուհ ավարտած լինես, ունենաս բակալավրի, առնվազն բակալավրի աստիճան եւ միջև 35 տարեկան, ուրեմն այստեղ էլ միջև 30 էր մեր չափանիշը, բայց շատ դիմորդներ ունեինք, որ դիմում էին, ինչու ենք մենք մի տարի լրացել է, 2 տարի, եւ ուրեմն նախարարի իրամանով մեր կանոնադրության մեջ փոփոխություն մտցվեց եւ տարիքը բարձրացվեց միջև 35-ի, եւ պետք է այդ բուհ ավարտելուց էլ պիտի որոշակի մասնագիտությունների քանակ կա դրանց համապատասխանեն։ Դա կառավարության որոշմամբ է սահմանված, պետք է նաև առողջության տեղեկանք բերեն եւ 3 լեզվով կարողանան քննություն հանձնել, որտեղ քննություններ են հանձնում։ Քննությունը ընդամենը ընդունման քննությունը, ընդունելության քննությունը 1-ն է կամ 2-ը, գրավոր աշխատանք կա, որը արտաքին քաղաքականության թեմայով, նրանց որևէ թեմա է տրվում ճիշտ այդ պահին, իսկ հարցաշար չի, տեսական խոր գիտելիքներ չեն պահանջվում, մենք հրավիրում ենք այն մարդկանց, ովքեր հետաքրքրություն ունեն արտաքին քաղաքականության, միջազգային հարաբերությունների, դիվանագիտության նկատմամբ եւ ունեն որոշակի, ուրեմն, կրթական հիմք, նրանք ներկայանում են քննության, տեղում հայտարարվում է թեմա, որոնք թեման վերաբերում է Հայաստանի արտաքին քաղաքականության կամ միջազգային զարգացումներին, ասենք նախորդ տարիներին հիմնականում եղել են տարածաշրջանային խնդիրներ, Ղարաբաղի հարց, ցեղասպանություն, այն խնդիրները, որոնք մեզ համար ակտուալ են, հրատապ են կամ մեր արտաքին քաղաքականության առանցքային խնդիրներն են, կամ մեզ համար հետաքրքրություն են ներկայացնում, օրինակ մի տարի Իրանում ծակած ճգնաժամներ են, մյուս տարի չգիտեմ, նրա նման մեկ այլ թեմա էր, սրանով գրում են գրավոր աշխատանք, շարադրության կամ էսեի նմանությամբ, 3 էջ հայերեն, հետո նույնը ամփոփում են 1 էջ անգլերենով եւ հետո նույնը ամփոփում են 1 էջ ռուսերենով, եւ չափանիշները քննության հստակ են, դարձերեսին էջի նշված է, եթե ունկնդիրը կամ դիմորդը թերթում է, այդպես տեսին, նրա վրա էջերի վրա գրած է հայերեն, անգլերեն, ռուսերեն, հետևը գրված է, որ խոր փաստերի իմացունը 20-ից այսքան միավոր, վերլուծության խորությունը, բազմակողմանությունը 20-ից այսքան միավոր, եւ ընդհանուր գրագիտությունը, մենք նաեւ նայում ենք, եթե մարդը եկել շատ տարասխալներով, ոչական բանով եւ այլն եւ այլն, պետք է ընդհանուր գրագետ լինի, այս քննությունն է, որը գրում են ամբողջովին փակ, ուրեմն գրավորներ են, առանց ծածկագրերի, առանց բանի, ոչ մեկի գրավորը չգիտենք ով է, հանձնաժողովը ստուգում է, 2 հոգի են նույն գրավորը ստուգում, 2-ը ստորագրում են, միջինը հանում ենք, ստորագրում ենք եւ նոր վերջում բացում ենք եւ տեսնում ենք ովքեր են, եւ մոտավորապես ասենք 50-60 նայած տարի կամ ավելի շատ մարդու, ովքեր միջինից բարձր միավորներ են, հրավիրում ենք բանի հարցազրույցի փուլի, որը նույնպես անցկացվում հայերեն, անգլերեն եւ ռուսերեն պարտադիր,
բայց եթե դիմորդը գիտի նաև այլ լեզու, որ նշել է դիմում, եւ մենք հանձնաժողով ունենք անդամ, որ այդ լեզուն գիտի, նաև այդ լեզվով կարող են հարցեր տրվել, ելի ընդհանուր գրագիտություն, աշխարհակաղական զարգացումներ, միջազգային իրադրություն, այս տեսակները։ Պարոն Գաբրելյան, դիվանագետ դառնալու համար այդ գիտելիքներն են անհրաժեշտ եւ բավարար, թե անհրաժեշտ են, բայց բավարար չեն, ինչ որ որակներ է պետք մարդուն դիվանագետ դառնալու համար, եւ այդ որակների գոյությունը կամ չգոյությունը բացահայտելու ինչ մեխանիզմներ կան։ Ընդեղ գիտեք, էլի տանում եք դեպի բարդ դաշտ։ Իհարկե միայն գիտելիքը բավարար չի, որոշակի ունակություններ են նաեւ պահանջվում։ Գիտեք, երբ որ մեզ մոտ գալիս են, մենք փորձում ենք մարդուն դիտել տարբեր տեսանկյուններից, սկսած նրանից, ինչպես է մարդը խոսում, ինչպես է պատասխանում, մարդկանց հետ ինչպես է շփվում։ Իհարկե, մարդը շփում է, որովհետև նա քո երկիրը պիտի ներկայացնի։ Այդ մարդը վաղապի դառնա դիվանագետ, պիտի կարողանա վստահ խոսել, իհարկե ոչ ավելորդ ինքնավստահությամբ, պետք է կարողանա ճիշտ քաղաքավարի, այսինքն դաստիարակված, բայց միևնույն ժամանակ համոզիչ, չկասկածիչ, վախենա իր ասածը պնդելուց։ Այնվեր տարբեր հատկություններ կան, որ հանձնաժողովը նայում է եւ դրանց վերաբերալ է, բայց սա չի նշանակում, որ այդ անմիջապես տեղում որոշվեց այդ մարդը դիվանագետը, թե չէ։ Երկարատև մի տարի սովորում են եւ այդ ընթացքում դրսեւորում ենք այդ տարբեր առիթներ են ունենում այդ մարդկանց հետ շփվելու, տեսնելու, ունենում ենք այցեր, ունենում ենք պրակտիկա, գնում են արտգոստնախարարության վարչություններում պրակտիկա 1.5 ամիս տարբեր վարչություններում, որտեղ աշխատում են, մտնում են բաժին, վարչություն, եւ վերջում նրանց բնութագիր են տալիս, գնահատական են տալիս, նրանց վարչության պետերը ասում են, որ այս մարդը լավ է շփվել կոլեկտիվի հետ, վատ է շփվել, մենք այցերի ժամանակ ենք այդ մարդկանց նաեւ դիտում, գնահատում, եւ ունենք առարկաներն էլ տեսական եւ գործնական են, գործնականի ժամանակ էլ անդրադի պատասխան են, եւ փորձում ենք բազմակողմանիորեն նայել նրանց բնավորությունը, տեսնել ինչպիսին են, բայց եթե մեկը նկատի ունեք բնածին դիվանագետը, այն մյուսը չէ, որոշ բաներ երևում են, որոշ բաներ չեն երևում, ոմանք ուսման մեջ ավելի լավ են լինում, հետո աշխատանքում մի փոքր խամրում են, մարդիկ էլ կան, որոնք այդքան շատ չեն փայլատակել, բայց հետո աշխատանքում ավելի լավ են դրսևորվում։ Ինչ առարկաներ են ասնում։ Առարկաներ մենք ունենք շուրջ 20 առարկա, դրանք այն փունջն են, որ աշխարհի այլ դիվանագիտական ակադեմիաներում, դպրոցներում կամ միջազգային հարաբերությունների ինստիտուտներում անցնում են։ Սրանք, ասենք, միջազգային հարաբերությունների ներածություն, միջազգային իրավունք, միջազգային տնտեսական հարաբերություններ, առևտրի քաղաքականություն, էներգետիկ քաղաքականություն, անվտանգության հարցեր, կոնֆլիկտաբանություն, դիվանագիտություն, էթիկա, այսինքն էթիկետ, արարողակարգ, հյուպատոսական գործ, հիմա որ էլի հիշեմ, դիվանագիտական գրագրություն եւ վերլուծություն շատ կան։ Եվ երբ որ դուք թվում էիք, ես մտածում էի, որ այդ բոլոր առարկաները նաեւ դասավանդող լավ դասախոսներ են պետք, այսինքն լավ դիվանագետ պատրաստելու համար նաեւ լավ դիվանագետ պատրաստող լավ մասնագետ է պետք։ Այս առումով ի՞նչ վիճակ է Հայաստանում ընդհանրապես եւ ձեր դպրոցում։ Եկեք ես Հայաստանի մասին։ Լավ, ձեր դպրոցի մասին։ Ուրեմն չխոսեմ, որևէ մեկին գնահատական չտամ, բայց մենք շահեկանորեն առանձնանում ենք հետևյալով, որ ընտրում ենք լավագույն դասախոսների աշխարհի լավագույն առաջատար բուհերից, այսինքն նախ նայում ենք կենսագրությունները, համեմատում ենք այս մարդիկ տարբեր թեկնածություններ, ով որտեղ ինչքան է դասավանդել, ինչ գիտական կոչում ունի, ինչ փորձառություն ունի, ինչ մակարդակներով է դասավանդել, ինչ գրքեր է գրել, ինչ հոդվածներ, որտեղ է ելույթ ունեցել, ինչ միջազգային մասնագիտական մարմինների անդամ է եւ այլն, հետո բացի դրանից, եթե ընտրել են, եկել են, նաեւ ուսանողների գնահատական կա պարտադիր, եթե ուսանողները դժգոհ են, հաջորդ տարի չենք կանչում, բայց սրանք լավագույն մասնագետներ են եւ անպայման փորձում ենք նաեւ նրանց փորձը հաշվի առնել, եթե կա մեկը, որ միայն պրոֆեսոր չի, այլև նաև աշխատել է եւ փորձառություն ունի միջազգային կառույցների կամ այլ երկրների կառավարություններում, դա հաշվի ենք առնում։ Սա բայց մեր դասախոսների մի մասն է, հիմնական դասախոս։ Մենք նաև առանձնանում ենք դրանում, որ մեր բարձրաստիճան դիվանագետներն են գալիս դասավանդում, նախարար, փոխնախարար, վարչության պետեր, որոնք
practic, գործնական, ամենօրյա քաղաքականությունը, ինչպես է իրականացվում, ինչպես է մշակվում, այդ ամենը չտալիս են ունկնդիրներին. Մենք մեր դեսպաններին ենք հրավիրում, որոնք արտերկրում հավատարմագրված են Հայաստանում են լինում, գալիս են մեզ մոտ դասավանդում. Մենք հրավիրում ենք Հայաստանում դիվանագիտ հավատարմագրված այլ երկրների դեսպաններին. Եվ սա տալիս է անփոխարինելի փորձ մեր ունկնդիրներին, որ այլ բուհեր, ընդ որում ոչ միայն Հայաստանում, այլև շատ այլ երկրներում չեն անում. Եվ պատկերացրեք, մի օր մի երկրի դեսպանն է գալիս, իր երկրի մասին խոսում, հետո մեր երկրի դեսպանն է գալիս, նաև մեր տեսակետը ներկայացնում կամ հակառակ հաջորդականությամբ, հետո գալիս է մեկ այլ երրորդ երկրի դեսպան և այն մյուս երկրի մասին իր դատողություններն ասում, և ունկնդիրները տեղում նստած տեսնում են, որ աշխարհը սև ու սպիտակ չի կամ միակողմանի չի, և տեսնում են, թե ինչ տարբեր կարծիքներ կարող են ունենալ։ Տեսական մասով, իսկ գործնականում գիտեք, մասնակցելու համար, չգիտեմ, շփումներ, պրակտիկա եւ այլն։ Գործնականում նախ գործնական առարկաներ ունենք, որոնք էլի լավագույն մեր նաև մյուս բանը, որ առանձնանում ենք, դա մեթոդներն են ժամանակակից։ Օրինակ բանակցությունների, միջազգային բանակցությունների վարման դասընթաց ունենք։ Եվ այս դասընթացների դասախոսները գալիս են, դնում են իրենց, ինչպես նաև հաղորդակցությունների դասընթաց, նույնն էլ կամ սոցիալական շփումների դասընթաց, կամ ինչպես տարբեր հմտությունների դասընթացներ, մարդը ինչպես ձեր տեսախցիկները մի քիչ փոքր ավելի փոքր տեսախցիկ դնում է, և սկսում են բանակցություն վարել կամ ելույթ ունենալ։ Եվ ասում են, այսպես, հետո ասում են, արի դիտենք, տեսնենք ինչը սխալարեցիր, ինչ որտեղ է իր անվստահ, ինչը կարող ես ավելի լավ բարելավել, տեսականի վրա էլ ենք մենք, մեր կարևոր հատկություններից մեկն է, որ տեսականի և գործնականի համամասնությունը շատ լավ է։ Այդ լավ, մեր ժամանակն արդեն սպառվում է, ու թերևս վերջին հարցը, ընդհանրապես մեծ է հետաքրքրությունը մարդկանց այս մասնագիտությամբ հանդեպ, շատ են դիմողները, և եթե ցանկություն կա, երբ ինչպես են դիմում։ Դե ընդունելությունը մենք սովորաբար միշտ անում ենք այս տարվա այս ժամանակահատվածում, և հիմա էլ ընդունելության համար դեռևս մինչև ամսվա վերջ մենք բաց ենք և գործերը ընդունում ենք։ Հետաքրքրություն կա, չեմ դժգոհում, իհարկե ինչքան շատ լինեն մեզ համար, այնքան ընտրությունը հեշտ կլինի, դե չթաքցնեմ, բայց այնպես չի, որ հետաքրքրության պակաս կա, ընդհակառակը բավական, ասենք, շատ մարդիկ գալիս են, մենք եկող տարի այս ժամանակ կարող է չանենք, մենք ծրագրեր ունենք, որ ավելի ուշ կարող ենք անել, այնպես որ այն մարդիկ, ովքեր որ մտադիր են հիմա դիմել, ավելի ճիշտ կլինի հիմա դիմել, որպեսզի կարող է մյուս ընդունելությունը մի փոքր ավելի ուշ լինի, բոլոր տեղերից էլ կարող են գալ, ցուցակը կա բաների համապատասխան մասնագիտությունների, անընդհատ զանգեր ստանում ենք, ամեն օր գործեր ընդունում ենք, չգիտեմ հարցի ինչ բաց թողեցի։ Հասկանալի է, չէ, ամբողջական է, ցանկում եմ, մեր ժամանակը սպառվեց, իհարկե կարելի է խոսել ուսումնառությունից հետո հաջողության պատմությունների, աշխատանքի, բայց այսօր սահմանափակվենք այսքանով, շնորհակալ եմ զրույցին։ Ես եմ շնորհակալ։ Այսքանը, սա երկրի հարցը ծրագիրներ, ես այսօր զրուցում էի դիվանագիտական դպրոցի տնօրեն, դեսպան Վահե Գաբրելյանի հետ, լավ մնացեք։